Արդյոք հետաքրքրվում եք ժամանակակից բարեփոխումներով։ Միշտ չէ, բայց հա։ Ծանոթ եմ, ճիշտն ասած, բայց հետաքրքրված չեմ ընդհանրապես։ Որ հեռուստատեսությամբ ցույց տալիս, այդքանով եմ հետաքրքրված։ Չես, քիչեմ է ուզում տեղյակնեմ։ Շնորհակալ։ Ոչ։ Չէ, աղջիկ։ Դա քրված չգոյտվա անիմաստ գործողություններ են։ Ոչ։ Ըստ ձեզ, լրատվամիջոցներով ժամանակական բարեփոխումների մասին իրազեկվածությունը արդյունավետ է տարվում, թե ոչ։ Իմ կարծիքով այո հա։ Չգիտեմ, ես տենց չեմ հետաքրքրվում։ Իհարկե ոչ։ Ըստ ինչ ոչ։ Կա տենց ման։ Դա նորմալ իրազերկում են, էլի։ Ինչ իմանամ, քուր ջան։ Իհարկե։ Ինձ հետաքրքիր չի լարազերնշները, ինչ են ասում։ Ինձ հետաքրքիրն է, որ պետությունը բանգործը թողած զբաղվել է հիմար գործերով ղեկավարներ։ Ժողովրդին հետաքրքիր չի, դա ինչ կանեն, ինչ չեն անի, արդեն վստահություն չկա։ Տեք ժամանակական բարեփոխումների փոփոխության մասին, որն է այս փոփոխությունների առանցքային կետը։ Դե կարևորը, որ մշտական թակավորություն չի ելնելու, էլի։ Հա, ուզում են մեզ սարքեն հենց, որ այսինքն պրեզիդենտ չլինի, էլի։ Կոնկրետ չգիտեմ, որտեվ սկզբում նշեցի, հետաքրքրված չեմ, չի հետաքրքրել, ընդհանրապես չեմ նայել ու չեմ էլ պատրաստվում ընտրությունների գնալ։ Դե օրենքները ինչքան գիտեմ, բայց շեշտը կոնկրետ ինչի վրա է դրված, այդքան էլ տեղյակ չեմ։ Ոչ իմանը չեն կարա փոխեն։ Չէ, չեմ կարտացել։ Չգիտեմ ինչ փոխեմ, պետք չէ ոչինչ փոխել, կարող պետք երկրով զբաղվել։ Ոչ մի բան չեն անում։ Ձևականությունը հերթական։ Տեղյակ եք, թե երբ է նշանակվել ժամանակական հանրաքվեն։ 6 դեկտեմբերի երևի, հա։ Հեսա շուտով չէ, ինչ-որ դեկտեմբերին, թե հա ինչ-որ դեկտեմբերի կողմերը։ Դեկտեմբերին, հա։ Դեկտեմբերի 10-11-ին թե 12-ին։ Հա, դեկտեմբերին։ Հա, դեկտեմբերի 6-ին։ Դեկտեմբերի 6-ին։ Չէ, 6-ին ամսի դեկտեմբերին։ Հնա գրածն ամեն այս քեսեք։